Երևանի ավականու հարգարժան անդամներ, հարգելի գործընկերներ, խնդրում կանգնենք ոտքի 1 րոպե լռության համար։ Բոլորս գիտենք, որ պատերազմի մեջ ենք, ոչ ոք չի կասկածում մեր հաղթանակի մեջ, եւ ուզում եմ թող, որ ոչ ոք չկասկածի, որ վերականգնելու ենք թշնամու կողմից վնասված մեր բոլոր քաղաքների եւ գյուղերի ենթակառուցվածքները։ Իսկ դրա համար պետք է շատ ինտենսիվ աշխատանք։ Ուրեմն միանգամից անցնենք գործի։ Նաև ուզում եմ նշել, շարունակելով միտքը, որ մեր այսօրվա օրակարգում հենց առաջին հարցը դա Երևանի կողմից Ստեփանակերտին օգնության հարցն է, որը նախապես քննարկվել է Երևանի ավականու բոլոր ֆրակցիաների հետ, ստացել է բոլոր ֆրակցիաների համաձայնությունը, բանավոր բնականաբար, այսօր մենք այդ ամեն ինչը կանենք նաև դե յուրե, ինչի համար բոլորին շատ շնորհակալ եմ, եւ այդ գումարը կգնա մեր Ստեփանակերտի ենթակառուցվածքների վերականգնման համար։ Հիմա պրոտոկոլային անցնենք, հայտարարեմ, որ 5-րդ նստաշրջանի արտահայտ նիստի աշխատանքներին մասնակցում են ավականու 47, ոնց որ 1 հոգի էլ ավելացավ, 47 անդամ, Քվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված, օրակարգում ընդգրկված է 2 հարց, օրակարգը եւ որոշման նախագիծը ձեզ տրամադրվել է։ Առաջին հարցը Երևան քաղաքի ավական 2019 թվականի դեկտեմբերի 25-ի համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գումար հատկացնելու մասին զեկուցող Երևանի քաղաքապետի տեղակալ Սերգեյ Ներսյան։ Պարոն Ներսյան, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ։ Հավաքանու հարգարժան անդամներ, Երևանի քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25 համար 176N որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գումար հատկացնելու մասին Երևանի քաղաքի ավականու որոշման նախագծով առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունները։ Ադրբեջանական բանակի կողմից Արցախի հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի թիրախավորման արդյունքում վնասված քաղաքացիական ենթակառուցվածքների եւ օբյեկտների կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի պաուստային ֆոնդի վարչական մասին հատկացնել 100 միլիոն դրամ, բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման այլ կապիտալ դրամաշնորհների համայնքների հոդվածով։ Ելնելով վերոգիրալից առաջարկում եմ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186N որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ներսյան, հարցեր զեկուցողին, խնդրում գրանցվեք։ Գրանցման ձևը հիշում եք։ Հաջան։ Ձերքով, հա։ Պարոն քաղաքապետ, եթե թույլ կտաք, առաջարկը եղել այսօր ձերքով քվեարկենք եւ ավելի տեսանելի։ Շատ լավ։ Այդ դեպքում հարցեր զեկուցողին, հարցեր չկան, հարակի զեկուցող ֆինանսավարկային տնտեսական հարցերի մշտական անձնաժողովի նախագահ Լևոն Հովհաննիսյան, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, մենք 3 քննարկել ենք այս հարցը եւ միաձայն դրական եզրակացություն ստացել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, հարցեր հարակի զեկուցողին, նույնպես չկան ելույթներ։ Պարոն Անտոնյան, համեցեք։ Ես որպես Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի Երևանի ավականու անդամ
դիմում եմ աշխարհի մայրաքաղաքների ղեկավարներին, մասնավորապես նաև Երևանի քուր եւ գործընկեր քաղաքներին հետեւյալ կոչով եւ ուղերձով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանը Թուրքիայի անմիջական աջակցությամբ եւ մասնակցությամբ սկսեց ռմբակոծել Լեռնային Ղարաբաղի, Արցախի սահմաններն ու խաղաղ բնակչությունը։ Հրապարակվում են ոչ միայն Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը, Շուշին եւ այլ բնակավայրեր, ռումբեր են նետվել նաեւ Հայաստանի Հանրապետության բնակավայրերի վրա։ Խաղաղ բնակչության կողմից կան զոհեր եւ վիրավորներ։ Իսկ թեժ մարտերը չեն դադարում մինչ այս պահը։ Թուրքիան Ադրբեջանի հետ միասին փորձում է շարունակել իր նախորդների ոճրագործ գործունեությունը, շարունակել հայոց ցեղասպանությունը եւ իրականություն դարձնել Օսմանյան կայսրության պանթուրքական իրենց մտադրությունները։ Իրենց դա չի հաջողվելու, քանի որ մեր կռիվն արդար է։ Չի հաջողվելու, քանի որ մենք երբեք չենք կռվել զավթելու եւ տիրանալու համար։ Ի տարբերություն մեր թշնամիների, մենք հայերս կռվում ենք մեր ապրելու իրավունքի համար, պաշտպանելով մեր տունը եւ ինքներս մեզ։ Սակայն այնպես է ստացվում, որ այս պատերազմում հայերս պաշտպանում ենք ոչ միայն մեր բնորանը, այլև ամբողջ տարածաշրջանը, քանի որ պատերազմը սկսած մեր հակառակորդի մտադրությունները շատ խորքային են եւ անդառնալի։ Այսօր կարծես քաղաքակիրթ աշխարհը փորձում է աչք փակել Արցախում տիրող պատերազմի վրա։ Ոմանք փորձում են իբրև թե չեզոք դիրք ընդունել։ Աշխարհի քաղաքակիրթ քաղաքների ու մայրաքաղաքների ղեկավարներին դիմում են կոչով եւ ուղերձով։ Անտարբեր չանցնել այս ամենի կողքով։ Լինել առավել մարդասեր ու խաղաղասեր։ Խոսքով ու նաեւ գործով ձեր վերաբերմունքը հայտնել ագրեսոր Թուրքիա եւ Ադրբեջանի նկատմամբ, ում գործողությունների արդյունքում զոհվում են անմեղ բնակիչներ սահմանի երկու կողմերում։ Մենք հաղթելու ենք, քանի որ մեր կռիվն արդար է։ Մենք հաղթելու ենք, քանի որ մեր պայքարն արդար է։ Մենք հաղթելու ենք։ Այս կոչը ուղերձը տարբեր լեզուներով այսօրվանից կտարածվի նաեւ իմ գործընկերներ ավականու անդամների կողմից համայն աշխարհի եւ այդ լեզուներից մեկով այս պայն ռուսերենով կընթերցեմ եւ մենք միասին փորձենք ուշադրություն գրավել համայն աշխարհին այս ոճրագործ պատերազմի հանդեպ։ Я, как член Совета старейшин столицы Республики Армения, Еревана, обращаюсь к руководителям столиц разных стран мира, в частности, городов-побратимов и городов-партнеров, со следующим призывом и посланием. 27 сентября 2020 года Азербайджан при непосредственном содействии и участии Турции начал подвергать бомбежке границы и мирное население Арцаха, Нагорного Карабаха. Ракетному обстрелу подвергаются не только столица Арцаха, Степанакерт, Шуши и другие населенные пункты. Бомбы были брошены также на населенные пункты, находящиеся на территории Республики Армения. Есть погибшие и раненые среди мирного населения, а напряженные бои продолжаются вплоть до настоящего момента. Турция вместе с Азербайджаном пытается продолжить преступный путь своих предков, довести до конца геноцид армян и реализовать идеи пантюркизма Османской империи. Им не удастся достичь своей цели, так как наша борьба справедлива. Не удастся, потому что мы никогда не воевали, чтобы захватить и завладеть. В отличие от наших врагов, мы, армяне, воюем во имя нашего права на жизнь, для защиты нашего дома и нас самих. Однако получается так, что в этой войне мы защищаем не только нашу отчизну, нашу колыбель, но и весь регион, так как намерения нашего противника весьма глубокие и бесповоротны. Ныне создается ощущение, что цивилизованный мир пытается закрыть глаза на развернувшуюся войну. В Арцахе некоторые внешне придерживаются нейтральной позиции. Обращаюсь с призывом и посланием к руководителям городов и столиц цивилизованных стран. Не оставайтесь равнодушными к происходящему.
Будьте более гуманными и миролюбивыми. Словом и также делом выразите свое отношение к агрессорам Турции и Азербайджану, в результате действий которых погибает мирное население по обе стороны границы. Наша борьба справедливая. Мы победим. Շնորհակալություն պարոն Անտոնյան։ Այլ ելույթներ չկան։ Եզրափակիչ ելույթներ նույնպես չկան։ Ուստի խնդրեմ գրանցվենք։ Գրանցվել է ավականու 46 անդամ եւ քվեարկենք ով է կողմ։ Շնորհակալություն, ով է դեմ, շնորհակալ եմ եւ ձեռնպահ։ Շնորհակալություն, ընդունվեց միաձայն։ Եվ անցնենք երկրորդ հարցին։ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Կզեկուցի նույնպես պարոն Ներսիսյանը, համեցեք։ Շնորհակալ եմ։ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 176N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագծով առաջարկում է կատարել հետևյալ փոփոխությունները։ Երևանի քաղաքապետարանի կողմից հայտարարված թվով 100 ավտոբուսների գնման մրցույթում հաղթող ճանաչված Multi Motors ՍՊ ընկերության նախատեսվող պայմանագրային պարտավորությունների հետագա ընթացքը ապավելու նպատակով Երևան համայնքի 2020 թվականի բյուջեում տրանսպորտային համակարգի արդիականացում ծրագրի շրջանակում նախատեսել 1 միլիարդ 825 միլիոն դրամ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ հարցեր զեկուցողին։ Հարցեր չկան։ Հարակից զեկուցող ֆինանսավարական տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովհաննիսյան, պարոն Հովհաննիսյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այս նախագծին նույնպես դրական եզրակացություն տվել հանձնաժողովը։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ պարոն Հովհաննիսյան, հարցեր հարակից զեկուցողին չկան։ Ելույթների համար գրանցվել է պարոն Խաչակյանը, պարոն Խաչակյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցի վերաբերյալ դուք մեր տեսակետը գիտեք, սակայն ելնելով պահի դրությունից իմաստ եւ կարիք չկա այս պահին դա արտահայտելու եւ ֆիքսելու եւ նույն պատճառից ելնելով մենք որոշել ենք նաեւ հարցի որոշումը թողնել ձեր հայեցողությանը եւ քվեարկությանը չմասնակցել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Խաչակյան։ Այլ ելույթներ չկան, եզրափակիչ ելույթներ նույնպես չկան, այդ դեպքում եկեք գրանցվենք։ Գրանցվել է ավականու 48 անդամ, քվեարկենք ով է կողմ։ Շնորհակալ եմ, ով է դեմ, շնորհակալություն եւ ձեռնպահ, շնորհակալ եմ, չեն գրանցվել, քանի կողմ պետք է։ 46 ավականու անդամ գրանցվել էր եւ 46 կողմ 0 դեմ եւ 0 ձեռնպահ, որոշումն ընդունված է, շատ շնորհակալություն եւ Երևանի ավականու 5-րդ նստաշրջանի արտահայտ նիստի օրակարգը սպառված է, այս պահին նիստը հայտարարում փակված, շնորհակալ եմ։